Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի եթերում արժանապատիվ Տեր Սմբատ Քահանա Սարգսյանը եւ լրագրող Արաք Սպողոսյանն են։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Այսօրվա մեր զրույցի թեման է խոստովանություն։ Տեր Հայր, ինչ է խոստովանությունը եւ նախքան խոստովանությունը արդյոք որոշ նախապայմաններ անհրաժեշտ են։ Խոստովանություն ասելով մենք երկու բան պետք է հասկանանք. նախ հավատքի խոստովանությունը դավանանքը եւ մեղքերի խոստովանությունը։ Որովհետև մենք ամեն անգամ եկեղեցում, երբ ծերնամաս կանգնում եւ հավատամքն ենք ասում, մենք խոստովանում ենք Տեր Հիսուս Քրիստոսին, Տեր Հոր Աստծո Փառքով, ինչպես որ Սուրբ Պողոս Առաքյալն ասում, ամեն լեզու խոստովանում է Քրիստոսին, Տեր Հոր Աստծո Փառքով, եւ խոստովանում ենք նրա անճառելի աստվածությունը, Աստված Աստծուց, լույս լույսից, ճշմարիտ Աստված, ճշմարիտ Աստծուց, ըստ Սուրբ Աթանաս Ալեքսանդրացու խոսքի։ Այսպես ասած, կատարելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատվիրանը, որ եթե մեկը ինձ մարդկանց առջև խոստովանի, ես էլ նրան կդավանեմ, կխոստովանեմ Աստծո եւ հրեշտակների առջև։ Ուրեմն խոստովանությունը հավատքի խոստովանությունն է նախ, եւ ապա մեղքերի խոստովանությունը։ Այսինքն, քանի դեռ չգիտես ում ես դավանում եւ ինչպես ես դավանում, դու նաեւ չունես խոստովանության անհրաժեշտությունը եւ մեղքի գիտակցումը։ Դավանանքը անշուշտ կարեւոր հանգամանք է մեր հավատքի կյանքում եւ անշուշտ Աստծո կերպարից եւ Աստծո կատարած գործից է բխում նաեւ մարդու հոգեոր կյանքի անհրաժեշտությունը կամ այլ կերպ ասած խթան հանդիսանում նրա հոգեոր գործունեության, որովհետեւ ըստ էության առաջնորդի կերպարից է կախված, թե նրա հետևորդներն ինչպիսին կլինեն։ Ուստի եւ դավանանքը անհրաժեշտ է նախ եւ առաջ։ Մեղքի գիտակցման համար Տեր Հայր, արդյոք անհրաժեշտ է իմացություն նաև մեղքերի, ոչ միայն այդ հավատամքի դավանումը, որ դուք ասացիք, այլև մեղքերի ճանաչողությունը, ինչպես ճանաչել մեղքը։ Մենք շատ լավ պետք է ի նկատի ունենանք, պետք է ականջիող անենք, այսպես ասած, որ այն ամենը, ինչ որ Աստծո մասին անհրաժեշտ է իմանալ, դա Սուրբ գիրքն է, եւ որի մասին Սուրբ Պողոս Առաքյալն է ասում, ամբողջ գիրքը Աստվածաշունչ է, այսինքն Աստծո խոսքն է, ընդունակ խրատելու Աստվածպաշտության կյանքի մեջ։ Այսինքն ըստ էության Աստվածպաշտության կյանքը եւ Աստվածգիտությունը բխում են Սուրբ գրքից, եւ Աստվածը շնչի իմացությունն է, որ մեզ համար հավատքի կամ քրիստոնեական կյանքի նյութ է տալիս։ Այս տրամաբանությամբ այն ամբողջ պատվիրանները, որ Աստվածաշնչի մեջ կան, ոչ թե տրված են նրա համար, որ իբրև թե մենք պարապենք եւ չունենք զբաղմունքի, ինչ որ առարկա, այլ պատվիրաններ են հանուն մեր բարորության, այսինքն Աստված բարձի թող չի անում մեզ, այլ իր պատվիրաններով փորձում է ուղղորդել մեր կյանքը։ Այն ամենը, ինչ որ այս պատվիրանին հակառակ է, Աստվածաշունչը մեղք է կոչում, որտեղ Սուրբ Հովհաննես Ավետարանիչն է ասում. ամեն անօրենություն մեղք է։ Մեր եկեղեցին ունի ընդհանրական եւ անհատական խոստովանության կարգ, եւ ընդհանրական խոստովանության ժամանակ հնչում է զղջում ամբողջ այդ զղջման տեքստը, որտեղ խոստովանողների խումբը բարձրաձայն թվարկում են բոլոր հնարավոր մեղքերը, որոնք մարդ արարած ընդհանրապես կարող է գործել, եւ դրանք շատ տարատեսակ եւ բազմազան են։ Եվ սակայն, եթե մարդը, որը զղջում ունի իր ներսում, սակայն ծանոթ չէ այս բազմաթիվ մեղքերին եւ իրենց տարատեսակներին, ինքը կարող է ունենալ ճշմարիտ մեղքի գիտակցում, թե իրեն անհրաժեշտ է այս ամբողջ զղջումը, ամբողջ տեքստը իմանալ, ընկալել եւ նոր հետո գալ խոստովանության։ Ինչպես քիչ առաջ ասացինք, որ Աստծո մասին գիտելիքը շատ անհրաժեշտ է հավատքի կյանքի համար, այդ թվում եւ խոստովանության համար, զղջման այս աղոթքը, որ մեր հայրերս սահմանել են եկեղեցում ընթերցել, ընդհանուր առմամբ թվարկություն է բոլոր այն հանցանքների եւ մեղքերի, որ մարդը կարող է գործել, սակայն այս գիտելիքը չէ, որ մեզ զղջման առաջնորդում, այլ ինչպես Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է ասում,
Ապաշխարողը ապաշխարում է իր մեղքի հետևանքը տեսնելով։ Հենց այս տրամաբանությամբ նախ եւ առաջ Աստվածաշնչի գիտելիքն է պետք ունենալ, այսինքն Տեր Իսուս Քրիստոսի տնօրինական գործունեությունը, այն ամենը, ինչ որ նա կատարեց մեր մեղքերի քավության համար։ Եվ այս ընթացքում կարևոր է ապրել այն ամենը, ինչ որ մարդիկ Տեր Իսուս Քրիստոսի քարոզության ընթացքում ապրեցին։ Շատ ոգևորող են նրա խոսքերը եւ նաեւ, եթե կարելի այսպես ասել, ոգեշնչող սիրո եւ հավատքի, որովհետեւ տիրոջ խոսքը միանգամայն մարդուն Աստծո հետ բարեկամության եւ Աստծո արքայության մասին է վկայում, մանավանդ որ ներշնչում է Աստծո արքայության հույսը, թեև հաճախ մեղքի եւ ապաշխարության մասին խոսելով Տեր Իսուս Քրիստոս հանդիմանում է մեղքի համար, բայց եւ այնպես կա Աստծո արքայության հույսը, մանավանդ ինքն էլ հանդես է գալիս որպես Աստծո արքայության երաշխավոր։ Հենց այս դրամաբանությամբ եւ ոչ միայն այս դրամաբանությամբ, այլ նաեւ հենց Տեր Իսուս Քրիստոսի բարերար եւ ողորմած կերպարի հետ շփման գիտակցմամբ է, որ որոշակի զգացումներ են առաջանում մարդու մեջ Աստծո նկատմամբ եւ սեփական բարոյականության նկատմամբ, այսինքն Աստծո պատվիրան աստեյության չի դիտվում այլևս որպես բացարձակ պարտադրվող օրենք, այլ Աստծո մարդասիրությունից բխած սիրո օրենքը, որը եւ Տեր Իսուս Քրիստոս կատարեց։ Բայց նաեւ ասեմ շատ կարեւոր հանգամանք, որ Տեր Իսուս Քրիստոսի կերպարն է, որ շեշտադրվում է Սուրբ Գրքի մեջ, եւ դա զգալի է ոչ միայն այն ժամանակ, որ ինքը քարոզում էր, այլ նաեւ այսօր զգալի է Աստծո խոսքը ընթերցելով, որը արտահայտված է ավետարանում, երբ Տեր Իսուս Քրիստոս խոսում էր, մի կին ընդհատեց նրան եւ ասաց. «Երանի այն որովայնին, որ քեզ ծնեց, երանի այն ստինքներին, որ քեզ կերակրել են»։ Ի նկատի ուներ այն զարմանքը, այն սերը, որ ուներ այդ կինը Քրիստոսի նկատմամբ, գուցե նաև չէր էլ խորանում այն խոսքերի մեջ, որ Տեր Իսուս Քրիստոս ասում էր այդ պահին։ Ուրեմն այստեղ շատ կարևոր է զղջմանը իմաստով ոչ միայն մեր հայրերի բանաձևերը իմանալ, ոչ միայն Աստվածաշնչի խոսքը որպես օրենք հասկանալ եւ դրա խախտումը որպես մեղք հասկանալ, այլ նաեւ ըստ էության անձի արարքը կամ անձի վիճակը դիտարկել մարդասեր Աստծո հետ հարաբերության տեսանկյունից։ Այսինքն նաև այդ ամենին գումարած եւ նախ եւ առաջ կա խղճի հանդիմանանքը։ Այսինքն եթե մինչեւ իսկ անտեղյակ ես այդ մնացածին, գոնե խղճդ քեզ հանդիմանող ունես քո ներսում եւ դա կարող է քեզ մղել խոստովանության։ Այո, մարդկայնորեն եթե խորհելու լինենք, մինչեւ Աստվածաշնչի խոսքը մարդկանց կհասներ, թեև չկար այդպիսի ժամանակաշրջան մարդկության պատմության մեջ, որ Աստծո խոսքը երբևէ մարդկանց հասած չլինի, ինչու՞ այս բանն ասում, որովհետև գիտենք Քարահունջից մի քանի կիլոմետր հեռու Ուխտասարը կա, որտեղ որ ժայռապատկերներ կան, եւ այդ ժայռապատկերների ուսումնասիրությունը թույլ են տալիս կարծել, որ այդ ժայռապատկերները մեր թվարկությունից առաջ 7-րդ հազարամյակի ժայռապատկերներ են, եւ հետաքրքիր հանգամանք, Ադամի գայթակության մեղսանգման պատկերը կա մեր թվարկությունից առաջ 7-րդ հազարամյակի պատկեր։ Այդ այն դեպքում, երբ որ Աստվածաշունչը Մովսեսը այս պատմությունը գրեց 5-րդ հազարամյակին, այսինքն ըստ էության հասկանում ենք, որ չկար մի ժամանակ, երբ Աստծո խոսքը չէր հասել մարդկանց, Աստծո խոսքը բանավոր կերպով սերնդը սերունդ փոխանցվում էր։ Բայց եթե նույնիսկ Աստծո խոսքն էլ հասած չլիներ մարդկանց, մարդիկ ունեն իրենց մեջ իրենց բնական աստվածպաշտական օրենքը, որ ժառանգաբար փոխանցվում է, անգիտակցորեն է փոխանցվում։ Դուք խոսեցիք Ադամի մեղքից, եւ փաստորեն Տեր Հայր սխալված չենք լինի, եթե ասենք, որ մեղքերի խոստովանությունը դեռևս աշխարհի սկզբից սահմանվեց, որովհետեւ երբ պատվիրազանցությունը մուտք գործեց մարդկանց կյանք եւ ծնվեց մեղքը, ուր էս Ադամ
եւ արդյոք կերար այն պտղից, Աստված սա ասաց դրախտում Ադամին, ինչին ի պատասխան Ադամը թաքնվեց եւ այս հնարավորությունից չօգտվեց. Այսինքն դրախտում արդեն իսկ կար մեղքը եւ հետեւաբար մեղքից ազատվելու ճանապարհը, խոստովանությունը, ինչից Ադամը եւ Եվան չօգտվեցին. Այո, իհարկե. Հիմա շատ կարևոր հանգամանք կա աստվածաբանության մեջ եւ հատկապես Տեր Հիսուս Քրիստոսի ուսմունքի մեջ, որ Աստված մեր հայրն է։ Եվ մանավանդ ինքն էլ իր դիրքերից խոսելով, իր աստվածային դիրքերից խոսելով, ասում է, որևէ մեկ այսպիսի սեր չի կարող ունենալ, եթե ոչ նա, ով իր անձը իր բարեկամների համար դնի, որտեղ կատարյալ սերը սա է։ Եվ ավելացնում է, դուք իմ բարեկամներն եք, այսինքն Աստծո խոսքը, Տեր Հիսուս Քրիստոսի խոսքը վկայում է, որ մենք Աստծո բարեկամներն ենք։ Հիմա Ադամի մեղսանկումը, ըստ էության, եթե կարելի է այսպես ասել, Աստծո մասին հենց այս գիտելիքի պակասից էր գալիս, որովհետև ես քիչ առաջ ասացի, որ խոստովանության անհրաժեշտությունը չի ծագում օրենքի հասկացողությունից, որ իբրև թե հանցանք ես գործել, այլ գալիս է սիրելիի հարազատի նկատմամբ գործած հանցանքի գիտակցությունից։ Այսինքն իրենք չունեին այդ գիտակցումը։ Չունեին այդ գիտակցումը, եւ եթե ունենային, պետք է զղջային եւ խոստովանային։ Այդ դեպքում ինչու թաքնվեցին։ Որովհետեւ Ադամն ասում է, թե մերկ էինք և դրա համար թաքնվեցինք։ Սրա մեջ իհարկե սուտ մի քիչ խորովելուցյան անհրաժեշտություն ունենք մենք, բայց եւ այնպես նախ եւ առաջ ասեմ, որ Ադամը Աստծո նկատմամբ որդիական զգացման խնդիր ուներ, որը եւ նպաստեց, որ ինքը մեղք կործեց։ Բայց եթե իրենք չունեին մեղքի հստակ գիտակցումը, այդ դեպքում ինչու պետք է դրան հետևեր արտաքսումը դրախտից, այսինքն պատիժը, չգիտակցված մեղքին կարող է հետևել պատիժ։ Ոչ թե չգիտակցված մեղանչեցին նրանք, այլ պարզապես ըստ էության իսկապես իրենց կամքով մեղք կործեցին Աստծո առջև։ Եթե վերլուծենք այն երկխոսությունը, որ տեղի ունեցավ օձի, Սատանայի եւ Եվայի միջև, իր ենթատեքստով երկու բան է ենթադրում. Աստված սուտ է խոսում, և դուք աստվածներ կարող եք լինել։ Այսինքն ենթադրությունը որն է, դուք կարող եք առանց Աստծո ապրել։ Այսինքն այս գայթակությունները, այս երկու գայթակությունները, որ մարդու առջև դրվեցին, Աստծուն սուտ հանել և Աստծուն մերժել, Աստծուց զատ ապրել, Աստծուց հեռանալ էր նշանակում, այս հանգամանքը գիտակցաբար մեղանչել է նշանակում, որովհետև պատկերացրեք, որ մենք ասենք, որ լինում է այդպես, որ մարդիկ ասում են, ինչու ծնվեցի, ինչու եմ ապրում ես ընդհանրապես, զանցառնելով և մերժելով այն բոլոր հանգամանքները, որ բուն կյանքի հանգամանքներն են, սա կարող է լինել ինչ-որ հոգեվիճակի հետ կապված, բայց եւ այնպես փորձենք հասկանալ, որ մարդը կարող է կյանքը չգնահատել, այսինքն այն ամենը, ինչ որ ինքն ունի, ըստ էության նաև մերժում էր կյանքի, Ադամի կողմից գործած հանցանքը մերժում էր կյանքի։ Այո, ես իմաստով շատ կարևոր մի հանգամանք կա, Ադամի մեղք հասկացությունը, որի մեջ ինքը պատասխանատու է, նա գիտակցաբար մեղանչեց և բնականաբար և արտաքսվեց եդեմական պարտեզից։ Տեր Հայր, Դավիթ Մարգարեն, որ նույն Դավիթ արքան է և Դավիթ Սաղմոսերգուն, որ այդքան հրաշալի հավատացյալ էր և իր Աստծուն պաշտող մեկը, նա գործեց բավական լուրջ մեղք և տեղական այդ մեղքի գիտակցումը և զղջումը չուներ, մինչև որ նրան այցելեց Նաթան Մարգարեն։ Այսօր Նաթան Մարգարեի այցելության փոխարեն ինչն է այցելում քրիստոնյային հավատացյալին, որ ունենում է մեղքի գիտակցումը և զղջումը։ Նախ ասեմ, որ Աստծո խոսքը, Աստծո բարեական կերպարը, որ Աստվածաշնչով մեզ մատուցվում է, հենց սա է, որ մարդուն այցելում է, և Աստծո խոսքի ազդեցությամբ է, որ խղճի որոշակի ապրումներ ահագնանում են մեր մեջ։ Ինչ արեց Նաթան Մարգարեն։ Եկավ և առակով, օրինակով բացատրեց, թե ինչ հանցանք է գործել Դավիթ Մարգարեն, որովհետև
Uriain ugharkets banak, ugharkets paterasmi. Versabei amosnum. Aio. E vorpesi na endeg zohvi, mtadrabar, davadrabar, espes asats. Կարելի ասել սպանեց նրան, որպեսի նրա կնոջ հետ ամուսնանա, որովհետև հավանեց նրան։ Եվ Նաթան Մարգարեն էլ օրինակ բերեց։ Շատ պատկերավոր, որից Աստված Դավիթ Մարգարեն իսկապես ասաց, որ այո, հետաքրքիր է, որ Դավիթը ինքը լինելով Մարգարե, կարիքը զգաց սեփական մեղքի գիտակցման համար մեկ այլ Մարգարեի միջամտության։ Այո։ Մեր եկեղեցում երկար ժամանակ առաջի դարերում ընդունված էր խոստովանության հրապարակավ կարգը, Տերհայր, երբ բոլորի ներկայությամբ մարդիկ խոստովանում էին բարձրաձայն իրենց մեղքերը, կամաց-կամաց սա կիրառությունից դուրս եկավ և առավել ընդունելի եղավ առանձին խոստովանությունը քահանային։ Եվ հետագայում արդեն ընդհանրական նաև խոստովանությունը ներմուծվեց, այսօր ունենք ընդհանրական և անհատական խոստովանության կարգ։ Արդյոք ընդհանրական խոստովանությունը բավարար չէ, որտեղ բոլոր մեղքերը թվարկվում են իրենց տարատեսակներով, և եթե իսկապես կա զղջում, արդեն այդ խոստովանությունը բավարար է, որպեսի զղջում ապրի, և ինչով է անհրաժեշտ նաև անհատական խոստովանությունը։ Նախ շատ կարևոր է գիտակցել, որ Տեր Իսուս Քրիստոս, երբ իշխանություն էր տալիս իր աշակերտներին մեղքերի թողություն տալու, այդ իմաստով բարձի թող չարեց եկեղեցին, բարձի թող չարեց մարդկությունը, ովքեր իրեն պետք է հավատային, այլ հասնեց ապահով ձեռքերի մեջ։ Եվ հենց այս տրամաբանությամբ կարևոր մի հանգամանք կա, որ մենք պետք է շեշտենք մեր հավատքի կյանքում, շեշտելով առաքելական իշխանությունը, եսի նկատի ունեի այն խնամքը, այն դաստիարակությունը, այն առաջնորդությունը, որ հոգևորականը պետք է ունենա, որպես եկեղեցական պաշտոնյա, այդ տրամաբանությամբ ուրեմն ասելով, որ Աստված բարձի թող չարեց իր ժողովրդին, ի նկատի ունեմ, որ կա որոշակի առաջնորդության հանգամանք։ Հիմա այսօր իհարկե մենք խոստովանում ենք ընդհանրական խոստովանությամբ առավելաբար, ավելի շատ այդպես է, քան թե անհատական, որտեղ այդպես հեշտ է, այդպես հեշտ է, այո, երկու դրամաբանություն կա, ինչ որ իմաստով փորձում ենք մենք արդարացնել, ասելով, որ ընդհանրապես մեղքի խոստովանությունը կամ զղջումը խորհուրդ է, որը մարդու սրտում է կատարվում, և եթե մարդը գա հատ-հատ բոլոր հանցանքները խոստովանի առանց զղջման, թեև քիչ հնարավոր է, բայց եթե ենթադրում ենք, որ այդպես լինում է, ապա ինչ օգուտ ունի դա, որտեղ շեշտը դրվում է զղջման վրա, և եթե զղջմամբ գալիս է ընդհանրական խոստովանության, ապա թողությունը ստանում է։ Մինչդեռ Սուրբ Գրիգոր Տաթևացին առավելևս շեշտադրում է խոստովանության մասին քարոզի մեջ, ասելով, որ մարդը հատ-հատ պետք է խոստովանի իր հանցանքը, ինչու, որովհետև անհրաժեշտություն կա մեղքը արմատախիլ անելու, որովհետև եթե արմատը չհանես և արևին ցույց չտաս, բույսը չի չորանա, այնպես էլ մեղքը մինչև Աստծո առջև չդնես, որպես իմանալի արեգակի, ապա այնրանից չես ազատագրվի։ Այստեղ եւ առավել եւս կարևորվում է անհատական խոստովանության հանգամանքը, որը բժշկարար է եւ ոչ միայն աստվածաբանության, այլև հոգեվոր կյանքի տեսանկյունից։ Տեր Հայր, իսկ ինչու պետք է մեղքերը խոստովանել քահանային, օծյալ քահանային։ Այս բանը հասկանելու համար մենք պետք է նայենք եկեղեցուն, եկեղեցին որպես հոգևոր կազմակերպություն, այլ բան չէ, եթե ոչ Աստծո կազմակերպությունը հանուն մարդու փրկության, այլ հոգևոր կազմակերպությունների շարքում չէ դրված, եթե կարելի այսպես ասել, այլ բուն Աստծո կազմակերպությունն է, որտեղ կա որոշակի հատկանիշ, որը եւ առաջնորդում է առաստված։ Այդ հատկանիշը առաքելական ժառանգականությունն է, որ ուղղակիորեն կապում է Աստծո հետ։ Եթե գործնականորեն նայենք, նկատի ունենալով, թե ինչպես է փոխանցվում այդ ժառանգականությունը, դա ձեռնադրության խորհուրդն է, որը եւ կատարեց Տեր Իսուս Քրիստոս, որովհետեւ ձեռնադրեց իր աշակերտներին, տալով նրանց իշխանություն։
ասելով, որ դրված է ինձ ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա, գնացեք եւ ուսուցանեք, մկրտեցեք։ Այդ թվում նաեւ ի նկատի ուներ այն, որ կատարեց վերնատանը ասելով. Առեք Սուրբ Հոգին, ում որ երկրի վրա թողնեք, երկնքում թողնված կլինի։ Նաև ասաց, որ եթե մեկի մեղքերը ներեք, նրանց ներված կլինի, եթե մեկի մեղքերը չներեք, ներված չի լինի։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ կապեք երկրի վրա, կապված պիտի լինի երկնքում, եւ ինչ որ արձակեք երկրի վրա, թող արձակված լինի երկնքում։ Սա հենց վերաբերում է մեղքերին, որոնք խոստովանությամբ են հայտ գալիս։ Ոչ միայն մեղքերին, այլ նաև ըստ էության քահանան, որ ձեռնադրվել է, կապվել է երկրում երկնքի համար, կապվել է Աստծուն։ Նույնպես եւ ամուսինները եկեղեցու պսակադրության խորհրդի ժամանակ կապվում են միմյանց, եւ այդ կապը հաստատվում է երկնքում, ինչ որ կապեցիր երկրի վրա, երկնքում կապված կլինի, այսպես եւ խոստովանահայրը խոստովանության ժամանակ, երբ ձեռնադրում է խոստովանորդուն, այսինքն ձեռքը դնում եւ խոստովանորդուն թողություն է տալիս, սա չի վերաբերում քահանայական ձեռնադրության, եւ թողություն է տալիս, ասում է, եւ տալիս եմ քեզ եկեղեցու խորհուրդներին, այսինքն կապում եմ քեզ եկեղեցու խորհուրդներին, որպեսզի ինչ որ գործես բարի լինի քեզ բարեգործության եւ անդերցալ կյանքի համար, այսինքն ըստ էության քահանան մեղքերի թողություն տալով ոչ միայն թողնում է, այլ նաեւ կապում է մարդուն, կապում է Աստծո եկեղեցու հետ, կապում է Աստծո արքայության հետ։ Այսին ոչ միայն մեղքերի թողության մասին է խոսքը, այլ նաև ավելի դրական քայլ է այդ իմաստով առաքելական իշխանությունը մեզ տալիս, ավելի մեծ հնարավորություն է տալիս, որ եկեղեցական պաշտոնյան մարդուն տալիս է Աստծո արքայության հույսը մեղքերի թողության միջոցով։ Առաքելական ժառանգականությունը տալիս է մարդուն իշխանություն հոգևորականին, ով առաքելական կանոնների, առաքելական ավանդության համապատասխան ձեռնադրված եւ կարգված է առաքելական մայր եկեղեցում, թույլ է տալիս Աստծո առաքելությունը, Աստծո փրկագործությունը բերել եւ տալ մարդուն, եւ ամեն մարդ չէ, որ կարող է դա անել, որտեւ սա փոխանցվում է ձեռնադրության խորհրդով։ Այսօր շատ կրոնական խմբեր եւ բողոքական կառույցները չեն ընդունում քահանայի անհրաժեշտությունը մեղքեր խոստովանելու եւ մեղքերին թողություն տալու հարցում, եւ ասում են, որ Քրիստոսը միակ միջնորդն է մեր եւ Աստծո միջեւ, եւ Քրիստոսն ինքն է մեր մեղքերին թողություն տվողը, եւ հետեւաբար իրեն պետք է աղոթենք եւ իրենից այսպես զղջում ստանանք, ներում ստանանք։ Ինչ կասեք, ինչու նրանք չունեն այդ գիտակցումը, նրանք էլ փորձում են հենվել դարձյալ Սուրբ Գրքի վրա, վկայակոչելով այլ տողեր։ Այո, իհարկե այդպես է, որ Աստված է թողություն տալիս, անգամ Հինգ Տակարանյան գիտակցությամբ, անգամ Տեր Իսուս Քրիստոսի առջև փարիսեցիներին ինչ ասացին, որովհետև Տեր Իսուս Քրիստոս ասում էր անդամալուծին, քո մեղքերը ներված են, նրանք ասում են, սա հայհոյում է, որովհետև ով իշխանություն ունի մեղքերի թողություն տալու, եթե ոչ միայն Աստված։ Սակայն Տեր Իսուս Քրիստոս ապացուցեց, որ ինքը Աստված է, որովհետև ասում է, ինչ դյուրին է ասել, քո մեղքերը ներված են, թե ասել, վերկաց արմայժդ եւ գնա, եւ որպեսզի իմանաք, որ մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա թողություն տալու, շրջվեց եւ ասաց անդամալուծին, քեզ եմ ասում, վերկաց արմայժդ եւ գնա, եւ նա վերկացավ եւ գնաց։ Դրանով իսկ նա ասաց, որ երկրի վրա թողություն տալու իշխանության խնդիր կա, ոչ թե երկնքից երկիր, այլ երկրի վրա թողություն տալու խնդիր կա, եւ այդ խնդիրը լուծեց Տեր Իսուս Քրիստոս իր աշակերտների միջոցով։ Նա բարձի թողչարեց մարդկությունը, այլ հանձնեց մարդկությունը խնամակալներին, քահանաներին, նրանց, ովքեր որ իրենց դրված իշխանությամբ կարող են մարդկանց Աստծո անունով թողություն տալ։ Սա շատ կարևոր մի հանգամանք է մեզ համար։ Գրիգոր Տաթևացին խոստովանության մասին խոսք ունի, որտեղ նաև նշում է, որ քահանան հոգու մայրը եւ մարմնի դայակն է, եւ քահանա թարգմանվում է քավիչ,
Եվ քահանան է մեղքերի քավիչը, այսինքն իր հին առաքելությունը, որ ուներ քահանան, այսօր շարունակում է ուժի մեջ մնալ։ Եվ նաև Գրիգոր Տաթևացին ասում է, ինչպես գողն է գաղտնի տուն մտնում, և երբ աղաղակում են տանից փախչում, այդպես էլ մեղքն ու սատանան են գողի նման հոգու մեջ մտնում, իսկ երբ քահանայի առաջ խոստովանությամբ աղաղակում ենք, ապա մեղքի հարձակումները դադարում են։ Քահանայի առաջ խոստովանելը պարտավորեցնող գործ է Տեր Հայր, սակայն շատերին նաև խրտնեցնում է։ Նրանք մտածում են, որ անհարմար է, որքան էլ որ դիմասը քահանա է կամ առավել եւս որ քահանա է, այսինքն սուրբ գործի կոչված մեկը, ինչպես կարելի այդպիսի մեկի ներկայությամբ բարձրաձայնել այն մեղքերը, որոնք նույնիսկ ինքդ քեզ խոստովանելը բավական ծանր է եւ ամոթահար վիճակում ես հայտնվում, ինչպես հաղթահարել ամոթի այդ զգացումը։ Նախ եւ առաջ ես պետք է շեշտադրեմ նախին խոսքը, որ Աստված բարձի թող չարեց, հենց այս դրամաբանությամբ քահանան հոգևորականը, որ առաքելական ժառանգականությամբ հաստատված է մայր եկեղեցում, ոչ միայն կատարում է մեղքերի թողության խորհուրդը, դա խորհուրդ է, որովհետև այն ինչ որ կատարվում է մարդու սրտում, մարդը չգիտի, քահանան չի կարող իմանալ, նա ուղղակի թողություն է տալիս, թեև առաջին դարերում եղել են հոգետես մարդիկ, ովքեր մարդու հոգին տեսել են և իմացել են նրա հիվանդությունը, բայց եւ այնպես հենց այս կոնտեքստով հոգևորականը, հոգետես հայրը եւ մենք, որ այսօր հոգևորականներ ենք, ըստ էության պետք է ունենանք կյանքի որոշակի փորձառություն, աստվածաշնչի գիտելիք, հայրերի խրատներ, որով եւ կկարողանանք իրենց հարմար դեղը, դարմանը տալ խոստովանողին, հարմար դեղը տալ, որ կարողանա իսկապես ապաշխարել։ Եվ այդ իմաստով խոսեցինք ամոթի մասին նաև, մարդիկ հաճախ համաչում են, ինչու, որտեվ ըստեյության, եթե այն որպես մեղք չհամարվեր, ինչի պիտի համաչեինք դրա մասին։ Դրա մասին շատ հետաքրքիր խոսք է ասում Սուրբ Հովհանես Ոսկեբերանը, որտեվ ասում է, թե մարդը ունի բնականորեն արդարության ձգտում, այսինքն ուզում է արդարանալ, որովհետև եթե մեղավորին, ասենք օրինակ մեկը գողություն է արել, կանգնացնես հրապարակում եւ բոլորի առջեւ ասես դու գող ես, նա պետք է ասի ոչ, ես գող չեմ, եւ կփորձի արդարանալ, եւ կփորձի արդարանալ, որովհետեւ բնականորեն արդարության ձգտում ունի, այսինքն այս արդարության ձգտումն է, որ նաեւ մեզ ամոթի խնդրի առջև է կանգնացնում։ Սակայն Սուրբ Գրիգոր Տաթևացին շատ լավ է խոսում դրա մասին, ասելով, որ լավ է մեզ համար այսօր մեկ մարդու առջև ամաչել, քան թե հետո ամբողջ երկնքի, Դատաստանի ժամանակ ամբողջ երկնքի մարդկության և հրեշտակների առջև։ Անհատական խոստովանությունը նաև ենթադրում է անհատական այսպես ապաշխարության շրջանի նշանակում յուրաքանչյուրին ըստ այն մեղքի, որը որ գործել է, այսինքն ինչպիսին կարող են լինել ապաշխարության այդ շրջանները։ Դա որակվում է ժամանակի չափմամբ և նաև առարկի որակի չափմամբ, տեսակի չափմամբ, որ ըստ էության հոգևորականն ինքն է ընտրում, թե մարդը ինչքան ապաշխարի և ինչ անի։ Ընդհանուր առմամբ մեր հայրերի կողմից սահմանված 3 տեսակի առաքինություններ կան, որոնցով մենք ապաշխարում ենք. աղոթքը, պահքը և ողորմությունը։ Այսինքն այս 3 առաքինություններն են, որ ապաշխարության ընթացքն են, որին տրվում ենք որոշակի ժամանակահատվածում։ Եվ այս ընտրությունը այս առաքինությունների մեջ որոշակի օրեն շեշտադրում կատարելու համար կատարում է հոգևորականը, խոստովանահայրը, այսինքն խոստովանահայրը կարող է որոշել, որ այս կամ այն հանցանքը ապաշխարելու համար մարդը պետք է որոշակի ժամանակաշրջան, ասենք մեկ շաբաթ պահք պահի։ Նախկինում ավելի ծանր ապաշխարության շրջաններ են, չէ, նշանակվել, որոնք այսօրվա պարագայում շատ ծանր կարող է թվալ մեղք գործածին, որը եկել է խոստովանության։ Լավ ասացիք, թվալ, որովհետև ժամանակաշրջանը փոխվում է, և նաև մեր առջև դրված հեռանկարներն ու մեր ապրելակերպն էլ փոխվում է։ Եթե մի ժամանակ պահեցողությունը սովորական էր, այսօր մեզ համար ծանր է թվում։ Ինչու է այդպես։ Դե մենք ավելի շատ անձնասեր ենք, քան աստվածասեր։ Հասարակական դրվածքի խնդիր կա,
որ միջնադարից առաջ ավելի շատ մարդիկ եկեղեցու հետ կապված էին, այսօր մենք մեզ եկեղեցուց, Աստվածաշնչից շեղող շատ հանգամանքներ կան։ Այսինքն կարելի է վերադառնալ նախնական այդ դյուրին վիճակին, երբ եւ սննդակարգով, եւ քո ամեն ինչով առավել մերձ ես Աստծուն եւ ավելի այսպես ներդաշն ես իր հետ։ Բացառված չէ, բայց այսօր ուղղակի պետք է այս հասարակությունից հեռանալ, որպեսզի նախկին վիճակով կարողանաս ապրել, կամ ուրիշ կերպ ապրել, ապրել ըստ խղճի եւ ապրել Աստծո պատվիրանի եւ Սուրբ Հայրերի խրատների համաձայն։ Այդ իմաստով եւ պահեցողությունն էլ համով կլինի եւ ողորմածությունը տեղին եւ աղոթքն էլ պատշաճ։ Նամանավանդ որ մեր եկեղեցյալ սիրած համայնքում մենք ունենք այդպիսի բազմաթիվ դեպքեր, ովքեր աղոթքով, պահքով, ծոմապահությամբ անցնում են իրենց ապաշխարության շրջանը եւ այն էլ ոչ մեկ անգամ, բազմիցս։ Այո, եւ եթե մենք նայում ենք ընդհանրապես մեր կյանքին, մենք երբևէ որևէ հանգամանքում չենք կարող ասել, որ մենք արդար ենք, մեղավոր ենք, եւ քննելով մեր անձը հասկանում ենք, որ մեղքը որպես այդպիսին մեր մեղանչականություն հատկանիշի մեջ է, այսինքն մեր հատկանիշն է, մենք մեղանչական ենք։ Հենց այս տրամաբանությամբ աղոթքը, պահքը, ողորմությունը կամ մի խոսքով ապաշխարությունը ոչ թե սկսվում է կամ ավարտվում է խոստովանությամբ եւ ապաշխարանքը կատարելուց հետո, այսինքն սկսվում է խոստովանությամբ եւ ավարտվում է ապաշխարանքը կատարելուց հետո, այսպիսի հասկացություն չկա։ Այլապես, այո, ձևականորեն մենք մտնում ենք մեծ պահքի մեջ, եւ ձևականորեն մեծ պահքը ավարտվում է Սուրբ Զատկի տոնով, բայց ըստ էության պահքի առաքինությունը ձևականորեն, այսինքն ֆորմալ առումով, այսինքն սահմանված ժամկետում, այո, բայց պահքի, աղոթքի, ողորմածության առաքինությունները մեր կենսակերպը պիտի լինեն, որտեղ մարդիկ հաճախ հարցնում են, մենք որտեղ ապաշխարությամբ ենք նախապատրաստվում Սուրբ Հաղորդության խորհրդին, հաճախ հարցնում են, երբ պետք է սկսենք նախապատրաստվել Սուրբ Հաղորդության խորհուրդը ճաշակելուն։ Ես դրա մեջ աբսուրդ եմ տեսնում, որովհետև ինչպես կարող ենք ասել, որ ես պատրաստ չեմ հաղորդվելու։ Ուրեմն մենք ամեն պահ պետք է պատրաստ լինենք։ Ամեն պահ պետք է պատրաստ լինենք, որովհետև պատկերացրեք, Աստծո արքայությունը դուրս բացվում է քո առջև եւ ասում ես, ես պատրաստ չեմ այնտեղ մտնելու։ Սուրբ Գրիգոր Տաթևացուն, նորից անդրադառնանք, հատվածաբար ընթերցեմ. «Խոստովանությունը քանդում է Սատանայի դաշինքը, մեղավորը մեղքի մեջ դաշնակից է Սատանային, եւ երբ խոստովանում է, հայտնում է նրա գաղտնիքը եւ խայտարակում, եւ Սատանան հեռանում է եւ մեղք գործել էլ չի տալիս, որովհետեւ իր սիրելին թշնամի դարձավ»։ Եվ մի հետաքրքիր բան էլ է նկատում Սուրբ Հայրը, ով աշխարհիկ կայանում է խոստովանում, դատապարտվում է, իսկ ով հոգևոր, ազատ է արձակվում։ Նա, ով այստեղ է մեղքերը խոստովանում, Քրիստոսի ատյանի առաջ նրա մեղքերը կծածկվեն, իսկ ով իր մեղքը թաքցնում է քահանայից, այնտեղ Աստծո հրեշտակների եւ մարդկանց առաջ իր մեղքերը հայտնի կդառնան։ Եւ հետևությունը, որ անում է Սուրբ Հայրը, խոստովանությունը հոգու վերքերն է բժշկում։ Այս ամենը իմանալով պետք է, որ մարդը ժամ առաջ, օր առաջ շտապի խոստովանության։ Սակայն շատ ունենք դեպքեր, որ մարդիկ հետաձգում են մի անորոշ օրվա իրենց խոստովանությունը, եւ այդպես հետաձգելով այդ օրը այդպես էլ չի հասնում, եւ կամ մինչ այդ մեղքի խոստովանությունը նա հասցնում է արդեն գործել շատ այլ մեղքեր, ինչ խորհուրդ կտակ այդ մարդուն։ Մենք հստակորեն պետք է հիշենք, որ մեր կյանքը ժամանակով է սահմանված, այսինքն այսօրվա կյանքը ժամանակի մեջ է։ Մարդիկ հաճախ ասում են, ժամանակ չունենք, ասենք օրինակ պատարագին մասնակցելու կամ ինչ-որ այլ բանի համար, բարի բաների համար, սակայն իրենք աբսուրդի մեջ են։ Ինչու՞, որովհետև ժամանակը օրական 24 ժամ է, շաբաթական 7-րդ կամ ամիսը 30-ը։ Եվ բոլորն ունեն նույնքան ժամանակ։ Բոլորն են նույնքան ժամանակի մեջ են, քանի դեռ ապրում են։ Երբ մեռնենք, այն ժամանակ, եթե գալի ասել, այն ժամանակ ժամանակ չենք ունենա։ Մեր կյանքի ընթացքը պետք է լինի ճանապարհ առ Աստված։
Եթե մենք գիտակցենք, որ մեր կյանքի սահմանած ժամանակամիջոցում մենք պետք է հասնենք բարձունքների, սակայն մեր մեղքերի հետևանքով չենք հասել դյուզն ինչ կեսին էլ, ապա ինչքան առավել ևս ճանկը պետք է ավելացնենք։ Ով գիտի, թե երբ է մահանալու, բայց եւ այնպես ըստ էության այդ պահը, որի մասին Սուրբ Գրիգոր Նարեկացին ասում է, իմ տագնապի պահը, տագնապի ժամը, հանկարծակի կարող է գալ։ Եվ ինչքան կարևոր է, որ մենք պատրաստ լինենք այդ ժամանակին։ Պատրաստ ոչ թե պարզապես գիտակցելով, այո, մեռնելու եմ, պատրաստ գոնե խղճի առջև արդարանալու։ Նամանավանդ, որ Տեր Հայր հրեշտակները մարմին չունեն և հետևաբար չեն կարող ապաշխարել, իսկ մարդը ունի այդ հնարավորությունը և միայն մարմնի մեջ լինելու ժամանակին կարող է ապաշխարել, և նա դեռ հետաձգում է այդ հնարավորությունը կյանքի կոչելու։ Ինչպես որ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում, մարդը ապաշխարում է մտքով, խոսքով և գործով, և այս ամենը, եթե գործը հանենք, դա ապաշխարություն այլևս չի լինի, որովհետև չես կարող գործ անել առանց մարմնի։ Եվ վարդապետները նաև ասում են, երբ չենք խոստովանում, ոչ թե մեզ ենք թաքցնում Աստծուց, այլ Աստծուն մեզնից։ Հնարավոր է ընդհանրապես Աստծուց թաքնվել, և ինչքան մենք կարող ենք Աստծուն մեզնից թաքցնել։ Այո, երբ Աստված եկավ Էդեմական պարտեզ, այնտեղ, որտեղ որ Ադամը մեղանչել էր, ասաց, ուր ես Ադամ, և Ադամն ասաց, տեսանք, որ մերկ ենք և թաքնվեցինք քեզանից։ Շատ հետաքրքիր մի հանգամանք կա, սրտի խորհուրդը, որտեղ միայն ես գիտեմ, թե ինչ եմ խորհում, բայց հետաքրքիր մի հանգամանք էլ շեշտում է Տեր Իսուս Քրիստոս մտքի հանգամանքը, ասում է, մի քաղաքում մի դատավոր կար, ով Աստծուց չէր վախենում, մարդկանցից էլ չէր ամաչում։ Ինչու, որովհետև անիրավ էր այդ դատավորը և կարծում էր, որ մարդիկ չգիտեն, Աստված էլ չգիտի, թե ինքը ինչ է խորում իր սրտում։ Այս իմաստով, այո, մարդը հենց այդպես թաքնվեց Աստծուց, որովհետև այն ամենը, ինչ որ անկեղծորեն և սիրով պետք է տար Աստծուն, ամփոփեց իր մեջ։ Այս իմաստով թաքնվեց մարդը Աստծուց, բայց նաև մենք պետք է հստակ շեշտենք նաև մի ուրիշ հանգամանք, որ բայց չէ, որ մենք երջանկության կարիք ունենք, որովհետև խոստովանության մղումը չի գալիս պարզապես ինչ-որ պարտադրանքից, հիվանդության գիտակցությունից է գալիս, մարդը հիվանդ է, և ինչպես հիվանդը բժշկի առջև անկեղծորեն խոստովանի, կան հիվանդություններ, որ իսկապես ամոթ է խոստովանել, հա, անգամ ցույց տալ բժշկին, բայց ստիպված ենք, որովհետև ցավում է, որովհետև հիվանդություն է, և այդպես էլ ամոթի հանգամանքը հաղթահարել անհրաժեշտ է, ինչու, որովհետև բժշկության կարիք կա։ Եվ նաև ապաշխարության շրջանի անհրաժեշտությանը անդրադառնալով, Տեր Հայր, հիշենք, որ խաչի վրա, երբ ավազակներից մեկը տիրոջն ասաց, «Հիշիր ինձ, երբ գաս քո արքայությամբ», Քրիստոս նրան պատասխանեց, «Այսօր իսկ կլինես ինձ հետ դրախտում»։ Շատերը և նորից մեջբերեմ բողոքական խմբեր ասում են, որ Քրիստոսին հավատալը շնորհի տակ հայտնվել արդեն բավարար է մեզ, և այդ շրջանը ապաշխարության անցնելու կարիք չկա, և հենց այս նույն ավազակի օրինակն են մեջբերում։ Տեր Հայր, սակայն եթե հատուցմանը նայենք, չէ, որ ավազակն արդեն խաչի վրա հատուցեց իր մեղքը, եթե այդ գործել էր։ Առավել ևս չէր կարող գնալ և պահք պահել, չէր կարող գնալ և ողորմություն տալ։ Միշտ մենք այդ ավազակի հետ համեմատելով, ավելի շատ մենք մեզ դնում ենք այն ձախակողմյանի տեղ, որ հաճախ մեր բոլոր առարկները մերժում են Քրիստոսին, մնավանդ որ Սուրբ Պետրոս Առաքյալն էլ ասում է, ամեն անգամ մեղանչելով, Քրիստոսին հայտնապես խայտ առակ ենք անում և խաչն ենք հանում նրան, և հենց այս տրամաբանությամբ սխալվում են բողոքականները, մտածելով, որ մենք այսօր հոգևորականի միջնորդի կարիք չունենք, մենք չպետք է գնանք եկեղեցի քահանայի առջև խոստովանելու, ապա միայն եթե քո աղոթքներում Քրիստոսին դիմես, նրանով
կարդարանաս։ Եվ նրանք նաև օգտագործում են այն միտքը Սուրբ Գրիգորյան, որ ասում է միմյանց խոստովանեք ձեր մեղքերը։ Այո, սակայն հետաքրքիր մի հանգամանք կարող է մեզ շեշտել։ Սուրբ Հովհաննես Մանդակունին ընդունելի և անընդունելի աղոթքի մասին ճառի մեջ շատ հետաքրքիր մի արտահայտություն է անում. Արտասուքով արտասանված աղոթքը պատարակի փրկություն է գործում։ Այսինքն, բացառված չէ, որ մարդը անկեղծ ծխչմամբ և արտասուքներով Աստծո առջև ընկնի, և դա լինի անուշահոտ խնկաբույր Աստծո առջև, որով և ինքը փրկվի։ Այսինքն իսկապես այստեղ միջնորդի անհրաժեշտություն։ Եվ սակայն մեկը մյուսի հետ հակասության մեջ չի հայտնվում, քահանային խոստովանելը և անհատական ինքն իր սենյակում խոստովանելը։ Հակասության մեջ չի մտնում, որովհետև իհարկե քահանային մոտ խոստովանողը Աստծուց է թողություն ստանում։ Բայց եւ այնպես ասեմ, շատ կարևոր հանգամանք, մարդիկ հաճախ ասում են, չեմ կարողանում ներել, չեմ կարողանում աղոթել, չեմ կարողանում հոգևոր կյանքին վերաբերող այս կամ այն բաները անել։ Եվ այս իմաստով էլուր մնաց այդ կատարյալ զղջումն ու աղոթքը, որտեղ մեղքի պատճառով հաճախ կարծրանում է մեր սիրտը, ուստի և մենք իսկապես օգնության կարիք ունենք։ Եվ հենց այս դրամաբանությամբ է, որ Աստված բարձի թող չարեց եկեղեցին, այլ հանձնեց խնամակալների ձեռքը, ինչպես որ Սուրբ Պարսեղ Կեսարացին է ասում, Աստված մարդուն հանձնես քահանայության կարգը։ Այսինքն դա հենց մարդու օգուտն է, մեր օգուտն է։ Այո։ Այդ խնամակալությանը հանձնվելը։ Խոստովանությունը պարտադրանք չպետք է հասկանանք, պետք է հասկանանք Աստծո մարդասիրությանը դիմելը, գիտակցելով, որ հիվանդ ենք, գնում ենք և այդ հիվանդության համար դարման ենք խնդում խոստովանության ժամանակ։ Տեր Հայր, բազմաթիվ հարցեր ունենք ձեզ ուղված, հասցնենք դրանց գոնե որոշներին անդրադառնալ։ Հայ մարդը միայն հայ առաքելական եկեղեցու հետևորդ լինելով է, որ կարող է փրկության հասնել, թե առհասարակ Քրիստոսին դավանելու մեջ է փրկությունը անկախ կրոնից։ Տեսեք, Սուրբ Պողոս Առաքյալն ասում է, Աստված մարդուն նույն մսից և արյունից ստեղծեց, սակայն յուրաքանչյուրի համար սահմանեց իր բնակության վայրը, որտեղ որ խարխապելով գուցե Աստծուն գտնի։ Այդ վայրը, մեր հոգևոր վայրը, հայի համար հայ առաքելական եկեղեցին է։ Մենք չփորձենք մնկնել փիլիսոփայության գիրկը, նայենք այս եկեղեցուն, ով իր մեջ ունեցած արժեքով Քրիստոս է։ Ոչ թե եկեղեցին Քրիստոս է, եկեղեցին Քրիստոսի մարմինն է, բայց անդամակցելով Քրիստոսի մարմնին հաղորդակից ես Քրիստոսի հետ, որտեղ Քրիստոս եկեղեցու գլուխն է։ Եվ միթե ամեն կազմակերպություն կարող է հավակնել, ինչպույտ եթե նույնիսկ Քրիստոսին հավատում է, հավակնել ասելու, որ ես Քրիստոսի մարմինն եմ։ Եթե միտեղ չկա Քրիստոսի Սուրբ Մարմնի և Արյան հաղորդությունը, ապա և չկա եկեղեցի։ Թեկուզ և քարոզվում է քրիստոնեությունը, ապա ուրեմն այս տեսանկյունից բավարար չէ միայն հավատալ Քրիստոսի, բավարար է անդամ լինել այն եկեղեցու, ով իր մեջ ունի հաղորդություն Քրիստոսի հետ։ Եվ 7 խորհուրդները նմանապես։ Բնականաբար այդ խորհուրդները խորհրդավոր կերպով հաղորդակից են դարձնում խորհրդավոր Աստծո հետ։ Այ առաքելական եկեղեցու պատմությունն էլ վկայում է դրա մասին, որտեղ մենք չմտածենք, որ այսօր Աստվածաշունչը վերցնենք, Աստվածաշունչով շարժվենք և Աստվածաշունչով էլ կկարժանանանք փրկության։ Իսկ այն փորձը, որ եկեղեցին ունի, միթե չի կարող մեզ առաջնորդել դեպի փրկություն։ Հաջորդ հարցը, վերջերս շատ քահանաների ծառայության տեղերը փոխեցին, այսինքն մի եկեղեցուց տեղափոխեցին մեկ ուրիշ եկեղեցի, ինչ նպատակ դա ուներ, եթե տեղի հոտը սովորել է իր հովվին, ինչու են բաժանում հոտին հովվից։ Հիմա շատ կարևոր հանգամանք պետք է շեշտենք, որ այս հարցը տնօրենում է թե մի առաջնորդը և ինքը շատ ավելի լավ գիտի, քան թե հոտը։ Հենց այս տրամաբանությամբ, որտեղ կարող է այստեղ լինել կարգապահական խնդիր, կարող է այստեղ լինել հովվական խնդիր, տեսչական խնդիր, որին հասարակ պարզ հավատացյալը հաղորդ չէ, նա չի կարող իմանալ այս բոլոր բաները։ Այսինքն պետք է դա հանգիստ տանել, այո, առանց ցնցումների։ Իհարկե։ Ինչպես կարելի է վերաբերվել այն խոստովանահորը, որը իր հոտի հավատացյալի խնդիրներն իմանալով անտեսում է նրան և լքում, թողնելով անհուսալի վիճակում։ Ես հասկանում եմ խնդիրը,
հասկանում եմ այն դրամաբանությամբ, որ իհարկե քահանան պետք է մարդու իր հոտի անդամի նկատմամբ ուշադիր լինի, բայց այսօր չպետք է մենք մտածենք, որ հոգևորական է այն ամենակարողն է, որ ամեն ինչ իր ձեռքից գալիս է, որ կարող է ամեն ինչ անել. Հավատացյալը ինքն էլ պետք է ջանք թափի իր հոգևոր կյանքի համար, և եթե նա չի աշխատում, այսինքն հավատացյալն էլ իր կողմից պետք է օգնի հոգևորականին և մտնի նրա դրության մեջ. Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, ոչ ոք չի կարող մարդուն փրկել, եթե նա չի կամենում, եթե նույնիսկ իրամեծար սուրբ էլ լինի. Այսօր կամեցողության խնդիր էլ կա, աշխատանքի, ջանքի խնդիր կա. Հավատացյալները հաճախ կարծում են, որ հոգևորականի խոսքը օրենք է իր համար, և գալիս են մտադրված լինելով, որ ինչ ասես քահանան, օրենք է, ինչ արես քահանան, հենց դա է, որ անհրաժեշտ է. Ոչ, ինքնուրույնություն էլ պետք է ունենալ. Հաջորդ հարցը, ես ժամանակին բավական շատ աբորտներ եմ արել, և այժմ իմ զավակները 20 տարի է, ինչ չեն կարողանում երեխա ունենալ. Դիմել ենք բոլոր հնարավոր միջոցների, սակայն ամեն ինչ ապարդյուն, արդյոք պատճառը նրանում է, որ ես չեմ ապաշխարել իմ անցյալում գործած մեղքի համար։ Ճիշտ ասած, որ այսօր դուք խոստովանեցիք ձեր հանցանքը, և եթե քահանայի առջև չեք խոստովանել, ապա կատարյալ չէ այդ ապաշխարությունը, ուրեմն գնացեք խոստովանեք քահանային։ Այս հաղորդումը թող առիթ դառնա շտապ գնալ և խոստովանելու, այո՞։ Այո, բայց երկրորդ հանգամանքը, թե ինչու է, որ իր զավակները անզավակ են, կարելի է ուղղակի ենթադրել, որ ձեր գործած հանցանքի հետևանքով է, թեև չգիտենք պատճառը, այդուհանդերձ դուք ապաշխարեք և աստվողորմությանը հուսացեք, մանավանդ ձեր զավակներն էլ չափահաս են, իրենք ունեն իրենց ինքնուրույն հոգևոր կյանքը, իրենք էլ թխորեն դրա մասին։ Հաջորդ հարցը, ընդհանրական խոստովանությունը եկեղեցիներում կատարվում է գրափարով, որը շատերին հասուչ է, ինչպես մարդիկ մեղագան, եթե չեն հասկանում, ինչ կարելի է անել, որ ընդհանրական խոստովանությունը ժողովրդի համար պարզեցվի։ Կարող ենք դա անել, հաճախ եկեղեցական խորհուրդները, որ կատարում ենք մկրտություն կամ պսակադրություն կամ հուղարկավորության կարգն ենք կատարում, այդ ժամանակ աշխարհաբարով շատ աղոթքները թարգմանել ենք և աշխարհաբար ենք ասում, բայց խնդիրը ըստ էության կայանում է նրանում, որ այդ թարգմանությունների ընթացքում հաճախ իմաստային շեղումներ են լինում, և ցանկալի չէ, մանավանդ որ եթե մեկի համար հնարավոր է այդ բառը սովորել, մանավանդ որ այսօր կան պատարագամատույցներ, որոնք ունեն նաև զուգահեռ թարգմանություն, և ցանկության դեպքում կարելի է տեքստին ծանոթ լինել։ Տեքստին թող ծանոթանան, մանավանդ նաև կա մեկ ուրիշ ուսումնասիրություն, Մեղաստո գիրքը, Սեդա Ստամբոլցյանի գրած, որ մեկնություն է կարելի ասել այդ ընդհանրական խոստովանության այդ ծխճման աղոթքի, կարդացեք և սովորեք։ Սուրբ Զորավոր եկեղեցում քահանան ինքն է կարդում մեղքերի ցուցակը և ինքն էլ խոստովանություն տալիս, որքանով է դա ճիշտ։ Այսինքն թողություն տալիս։ Այո։ Ճիշտ է այնքանով, որ հաճախ եթե այլ մարդ է կարդում, թեև կարող է այլ մարդը կարդալ, այն նկատառումները ի նկատի ունենալով, որ ես հիմա կասեմ, նախ առոգանության խնդիր կա, որովհետև ինչ որ շեշտադրումներ են արվում, որ զգացմունքային են, սենտիմենտալ են, որ հոգևոր գիտելիք չունեցող մարդը կարող է ընկնել դրա մեջ այդ ընթերցանության ընթացքում։ Երկրորդ հանգամանքը գիտելիքի, այսինքն ճիշտ ընթերցանության հարցը կա։ Իսկ եթե դպրաց դասից որևէ մեկը ընթերցի, կարող են այդպես էլ անել, իհարկե, ինչպես եւ շատ եկեղեցիներում արվում է, կարող են այդպես անել, միայն թե պետք է այդ կարգը ճիշտ պահվի։ Եթե մեր մեղքերը խոստովանենք սրբերի պատկերների առջև, արդյոք դա ընդունելի կլինի։ Մենք մասնակիորեն դրա մասին խոսեցինք, մենք ունենք մեղքերի թողության անհրաժեշտությունը, խորհրդի անհրաժեշտությունը, որ կատարվում է քահանայի ձեռքով, կարող ենք խոստովանել, և միշտ պետք է նկատի ունենանք մեր բոլոր հանցանքները Աստծո առջև, Աստծո սուրբերի առջև, անշուշտ ընդունելի կլինի, բայց եկեղեցու կարգը պետք է պահենք, որովհետև ըստ էության եկեղեցի գալով և քահանայի մոտ խոստովանելով մենք ըստ էության մեր հիվանդության դարման ենք գտնում, ինքնագործունեությամբ չենք սպառվում։ Հասցնենք վերջին հարցին էլ անդրադառնալ, եթե տաղավար տոնին մասնակցում ենք Սուրբ Պատարագին, հաջորդ օրը հոգեհանգստի պատարագի ժամանակ կարելի է կրկին հաղորդվել։ Ես այս խոսքի պատասխանը քաղում եմ Սուրբ Հովհաննես Մանդակունի
Կաթողիկոսի ճառից, պահքի պնդության մասին, ճառից, որտեղ որ ինքը հետաքրքիր մի արտահայտություն է անում։ Ասում է, ոմանք հաց էին ուտում օրական մեկ անգամ, ոմանք երկու օրը մեկ, ոմանք շաբաթը մեկ, ասում է, պահքի մասին է խոսում։ Իսկ ասում է, ոմանք էլ բավարարվում էին օրվա հաղորդությամբ, այսինքն ըստեյության ամեն օր հաղորդվում էին։ Հասկանալի է։ Շնորհակալություն, հոգևոր զրույցներ հաղորդաշարի եթերում հյուրընկալել էին արժանապատիվ տեր Սմբատ Քահանա Սարգսյանին և զրուցում էին խոստովանություն թեմայից։ Շնորհակալություն և օրհնեցեք տեր հայր։ Աստված օրհնի։ Այսօրվա հաղորդմանը կարող եք հետևել շաբաթօրը առավոտյան ժամը 10-ին, նաև Վեմ ռադիոկայանի ինտերնետային կայքում հոգևոր զրույցներ բաժնում։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաքս Պողոսյանը։